Առաջին հայացքից մաքուր եւ անվտանգ թվացող ծորակից հոսող ջուր է, իսկ առողջական ինչ լուրջ հետևանքներ կարող է ունենալ մաշված ուժանգոտ խողովակների միջով հոսելուց հետո։ Հաշվի առնելով Հայաստանում ջրի խողովակների մաշվածության չլուծվող խնդիրն ու պարունակող ռիսկերը, դրանց նվազեցման տարբերակների մասին զրուցել ենք Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի շրջակա միջավայրի հիգիենայի բաժնի Պետ Ռուբեն Գրիգորյանի հետ։ Ըստ նրա, ժանգոտ խողովակները մասնավորապես ռիսկային են հաշվի առնելով վթարների դեպքերը։ Վթարների դեպքում շրջակա միջավայրից, այսինքն խողովակը հոսում է գետնիտակով, հենց մասնավոր գետնի կողքից հողերի մեջից հնարավոր են թույլ ճնշման ազդեցության ներքո որոշակի մարաների ներթափանցում խմելու ջրի մեջ։ Խմելու ջրի աղտոտվածության պատճառով մենք ունենում ենք առողջական խնդիրներ, մարդկանց մոտ սկսում է արտահայտվել առաջին հերթին ջրային գործոնով պայմանավորված վարակիչ հիվանդությունները, դրանց կլինիկական արտահայտվում է աղիքային խնդիրներով, մասնավորապես փորլուծությունով, թուլությունով, գլխացավեր, գլխապտույտ։ Խմելու ջրով պայմանավորված բռնկումները ունեն որոշակի առանձնահատկություններ, միանգամից վնասում են մեծ քանակությամբ մարդկանց առողջությունը, մինչև բացահայտվում է, որ այն աղտոտված է եւ օգտագործման ենթակա չէ, որոշակի խմբականակով մարդիկ արդեն վարակված ջրից օգտված են լինում։ Առաջին հերթին ժանգոտված խողովակների միջով ջուրը հոսելով փոխում է իր ֆիզիկաքիմիական հատկությունները, մասնավորապես առաջ ժանգ համային հատկանիշներ, գունավորում, պղտորություն, դրանք կոչվում են օրգանոլեպտիկ ցուցանիշներ, եւ տվյալ պարագայում բարեբախտաբար մարդկանց մեծամասնությունն արդեն սկսում է չօգտվել նշված ջրից, հաշվի առնելով, որ անզեն աչքով արդեն իսկ տեսանելի է ջրի աղտոտվածությունը։ Այն որ եւ մայրաքաղաքում եւ մարզերում ջրի խողովակներից շատերը անմխիթար վիճակում են, չի ժխտում նաեւ Ռուբեն Գրիգորյանը, այս պարագայում միակ լուծումը ջրի վնասազերծումն է։ Ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետությունում դեռևս ունենք բնակավայրեր, որոնք խմելու ջրի խողովակների խնդիր ունեն, եւ այստեղ միակ հորդորս ջրամատակարարող կազմակերպությանը, կլինի դա համայնքապետարան թե մասնագիտացված կազմակերպություն, խմելու ջրի քլորացումն է, այսինքն վարակազերծումը։ Տվյալ պարագայում, եթե մենք չենք իրականացնում վարակազերծում, այսինքն բնական ստացված ջուրը միանգամից մղում են խողովակներով դեպի բնակավայր, և խողովակի մաշվածությունը գումարելով, մենք ունենք բարձր ռիսկ խմելու ջրի աղտոտվածության։ Դրա համար նշված բնակավայրերում միշտ խորհուրդ է տրվում ջրի վարակազերծում իրականացնել, որպեսզի հնարավորինս գոնե ռիսկը իջեցնենք։ Պետք է խուսափել նաև գերքլորացումից, պարբերաբար մոնիթորինգի արդյունքում քլորի քանակի գերազանցում դեռևս չի արձանագրվել, վստահեցնում է մասնագետը։ Ջրի ցանկացած փոփոխության դեպքում աղտոտվածություն, համի, հոտի փոփոխություն ըստ բնակչի նորմայից դուրս թվացող ջուրը չօգտագործել։ Խիստ անհրաժեշտության դեպքում օգտագործել հեռացնելուց հետո, աղտանիշներ ունենալու դեպքում անմիջապես դիմել բժշկի և չզբաղվել ինքնաբուժությամբ, ամփոփեց մասնագետը։ Թեմայի հետքերով փորձեցինք պարզաբանում ստանալ նաև վիոլաջիրում գերությունից, հասկանալու համար, երբ են վերջին անգամ խողովակները նորոգվել կամ փոփոխվել, որքանով է վերահսկելի խմելու ջրի անվտանգությունը մեր երկրում, ինչպես է իրականացվում քլորացման գործընթացը։ Օրեր շարունակ խոստանալով հարցին արձագանքել, այդպես էլ վիոլաջիրի խոստումն անկատար մնաց, մեր զանգերն էլ վերջին օրերին անպատասխան մնացին։ Անի Մնացականյան, Ժորհով Սեփյան, Իրական Լուրեր։